Warum tecke yan? Anunat. Tsaynakrogh operator Vahan Nahapetyan. Kasmunke Aita Minasyan. Ինչու անունդ այստեղ չգարենամ քրել ես։ Եվ աշխարհի չհայտնեմ, թե քեզ ինչպես սիրեցի։ Երկու վանգեր անոր ես կզուրցեմ քաղտնապես, եւ անամփոխ չգտվի սիրո մատյանում ինձի։ Ինչու անունդ այստեղ չգարենամ քրել ես։ Հիմա հերու իր արմե միայն անունդ ունին պերնիս վրա, համբույրին ու պես աննյութ և անուշ։ Գիշերադեն սենյակիս մենության մեջ մտերիմ ես սայն գսեմ, և ահա քեզ կտեսնեմ քաղցրահուշ։ Հիմա հերու իր արմե միայն անունդ ունիմ։ Գեղեցկությունը դու իմ սերս հորինեցին սայն գարձես։ Սիրտ սիրանցուլ դրոպմամբ անընդհատ սայն գհեք է։ Թեպետ վաղուց մտքիս մեջ քեզ ամբողջ քոց գիտեմ ես։ Քեզ չջանցած ունեհիր թուն այդ անունը միթե։ Գեղեցկությունդ ու իմ սերս հորինեցին զայն գարձես։ Ոչ, չեմ ուզեր, չեմ գրնար ես զայն հանցնել աշխարի, երկու վանգով նիրկուզ եմ խնգել իմ կյանքս միայն։ Եվ երբ վերջին արևիս, վերջին ջաճան չմարի, անունը դի շուտ երկուսեմ ողջունել այ կմահվան։ Ոչ, չեմ ուզեր, չեմ գրնար ես այն հանցնել աշխարհ։